նվնվում, չի լացում, չի ողբում իր անցած ուղի վրա, ինքը նայում է դեպի ապագան։ Էրիկ Գրիգորյանը ծնվել է 2000 թվականի հունիսի 9-ին Ստեփանակերտում, բայց իր ողջ պատանեկությունն անցկացրել է Շուշիում ազատամարտի վետերան Արմեն Գրիգորյանի և Զարինե Ավակիմյանի ընտանիքում։ Էրիկի և նրա երկու եղբայրների համար կյանքի օրինակ դարձան հայրը, հորեղբայրները և Զինա տատիկը, կին մարտիկ, որն անհետ կորել էր մարտնչելով և իր հողը պաշտպանելով։ Էրիկը սիրահարված էր իր երկրին, երազում էր հայտնի մարդ դառնալ ու փառաբանել իր հայրենի երկրի գեղեցկությունը ամբողջ աշխարհում։ Դրա համար նա հաջողությամբ զբաղվում էր սպորտով, պատրաստվելով նվաճել համաշխարհային բարձունքներ։ Երբ 2019 թվականին եկավ զինվորական ծառայության ժամանակը, նա հպարտորեն դարձավ Արցախի պաշտպանության զինվոր։ Հայրս Արմեն Գրիգորյանը զբաղվում էր շինարարությամբ։ Իմ մանկությունը անցկացել եմ Արցախի բարձունքներում, որտեղից նայում էի ամեն ինչ բարձունքը ոնց որ աշխարհը քոնը լինի։ Մանկության ժամանակ ես հաճախում էի կանանչ ժամը եկեղեցին, որը գտնվում է Շուշիում։ Փոքր ժամանակ զբաղվում էի սպորտով։ Նրա քաջությունն ու խիզախությունը դեռ երևում էր հենց մանուկացակից։ Էրիկը միշտ աչքի էր ընկնում իր ընկերասիրությամբ, իր օգնելու այդ ցանկությամբ։ Պարտադիր չէ ընկերը լիներ, որ օգներ, ում կարողանում էր օգնում էր դրական կերպար էր Էրիկը, միշտ որպես օրինակ Էրիկին էին ցույց տալիս երեխաներին, որպեսզի նմանվեն իրեն։ Իմ տատը Զինան մասնակցել է առաջին պատերազմին։ Պատերազմի ժամանակ վիրավորվել է, բայց հետ չի գնացել, իր հողի համար մինչև վերջի արյունը պայքարել է։ Մինչ օրս իրենից տեղեկություն չունենք, իր մարմինը չկա։ Իմ հայրը մասնակցել է 3 պատերազմին Արցախի։ Առաջի պատերազմին վիրավորվել է ծանր, նույնպես իմ երկու հոպարներս է մասնակցել։ Իմ մեջնակ հոպարս իմ առաջի կարգի հաշվանդամ է, իսկ փոքր հոպարս երկրորդ կարգի հաշվանդամ է։ Հայրս էլ նույնպես երկրորդ կարգի հաշվանդամություն ունի, զին հաշվանդամ է։ Ես փոքր ժամանակվանից, երբ այդ ամենը տեսնում էի և լսում էի, իշքան մեծանում էի, գնահատում էի մեր հողի գինը։ Սովորել եմ Շուշիի Մուրացյանի անվան ավագ դպրոցում, իսկ ավարտել եմ Խաչատուր Աբովյանի անվան դպրոցը Շուշիի։ Այնուհետև անցել եմ Շուշիի տեխնոլոգիական համալսարանը, ագրոնոմիա, գենետիկա և սելեկցիա բաժինը։ 2023 թվականին ավարտել եմ։ Իզուր չէ, որ գյուղատնտեսականների սովորում, որովհետև նպատակը մեկն էր, որ զարգացնեի Արցախը, իմ երկիրը։ Գյուղատնտեսությանով էի ուզում զբաղվեի, որովհետև մեր հողը շատ հզոր է բերքի համար։ Մանկուց դեռ սպորտով զբաղվել ենք միասին կունգ-ֆու մարզաձևով, բայց հետո նա խորացավ տարբեր այլ սպորտաձևերի մեջ ու լավագույնս կարողացավ ներկայանալ տարբեր մրցաշարային հարթակներում։ 7 տարի մարզվել եմ կունգ-ֆու մարզաձևով, հետո ըմբշամարտով եմ զբաղվել, իսկ հետո բոքսով եմ զբաղվել։ Մարզում էի մեկ նպատակի համար, որ մենամարտներ ունենայի աշխարհում տարբեր կետերում և իմ հաջողություններով իմ երկրից դրոշը բարձր պահել։ 2020 թվականի սեպտեմբերին տանկիստ Էրիկ Գրիգորյանը պաշտպան կանգնեց հայրենի հողին։ Մարտնչեց որպես տանկիստ, իսկ տանկը կորցնելուց հետո կռվեց հետևակի կազմում։ Նրա հետ Արցախի համար կռվեցին և վիրավորվեցին հայրը ու ավագ եղբայրը, իսկ հոկտեմբերի 24-ին ծանր վիրավորվեց Էրիկը։ Բժիշկներին հաջողվեց փրկել նրա կյանքը, սակայն երիտասարդը կորցրեց ոտքը։ Իմ տանկով մարդ են վարել Մադավիսի և Թալիշի դիրքերում, իսկ որպես զինվոր արդեն քանի որ իմ տանկը խոցված էր, նույնպես Մադավիս և Թալիշում և եղնիկների ինչ-որ մի հատվածում։ Հոկտեմբերի 24-ին վիրավորում եմ ստացել կասետային ռումբից և ստացել եմ տարբեր բեկորային վնասվածքներ։ Ինձ դեմիս տարան Դրմբոն, հետո Իվանյանի հոսպիտալ, իսկ այնտեղից վերեցին Էրեբունի բժշկական կենտրոն և բուժումս շարունակեցի, հետո անցա պրոտեզավորման։ Շատ արագ ոտքի կանգնեցի։ Ընդհանրապես շատ կարևոր է ոչ միայն ֆիզիկապես չկոտրվելը, այլ նաև հոգեպես չկոտրվելը, և Էրիկը հոգեպես չկոտրվեց, գտավ իրեն նորովի այս կյանքում։ Ոչ միայն արվեստի մեջ, այլ նաև կյանքի տարբեր ուղղություններում կարողանում է շատ ճիշտ դրսևորել իրեն, առավելագույնս է դրսևորում, բայց հիմա նա կենտրոնացած է արվեստի մեջ։ Թվում էր, Էրիկը կորցրել է ապրելու իմաստը, բայց հետո հրաշք տեղի ունեցավ։ Էրիկին հրավիրեցին Պարաատլետիկ ֆեդերացիա, և նա ապացուցեց, որ բնատուր մարզիկ է և հաղթող,
Եվ այդ հրաշքի հեղինակը հենց ինքը Էրիկն էր։ Նրան օգնեց մարտիկի եւ հաղթողի չմարող ոգին։ Վիրավորումից հետո տեսնելով, որ ոտքը չկա եւ չես կարող զբաղվել մենամարտներով, Արցախը չկա եւ չես կարող զբաղվել քո մասնակիտությամբ, իմ մեջ փորձեցի նոր ուժ գտնել, ընտրեցի իմ համար այն սպորտաձևը, որը ինձ հաճույք կտա եւ ադրենալին։ Հիմա իմ սպորտային կյանքում ամենաառաջնայինը լեռնադահուկային սպորտն է։ Երբ որ ես ընտրում էի հաշմանդամություն ունեցող տղաներ, Էրիկի հետ ծանոթացա, շատ ուժեղ, շատ մեծ կամքի տղա է, որ հաշմանդամությունը երբեք չխանգարեց իրեն, որ կարողանա շարունակել կյանքը եւ զբաղվել սպորտով։ 10 մետր գնալու ընթացքում 100-ից ավել անգամ ընկել եմ եւ չեմ ուզեցել հենց ընկած մնամ, ուզեցել եմ այնքան առաջ շարժվեմ, որ էլ չընկնեմ։ Եվ հիմա եկել այն պահը, որ կարող եմ հանգիստ լեռնադահուկային սպորտով զբաղվել եւ չընկնեմ։ Սալակավազքով եմ զբաղվում, բայց այդքան էլ առաջնային չի իմ համար սալակավազքը։ Էրիկ Գրիգորյանը այս կար ժամանակահատվածում կարողացել է մասնակցել մի քանի միջազգային մրցաշարերի, սայլակավազքի եւ լեռնադահուկային սպորտի, եւ ունենք, որ ապագայում էլ ավելի կզարգանա իր սպորտային վիճակը, շատ ավելի մարզումներ կունենանք եւ ավելի մեծ հաջողությունների կհասնենք։ Շատ արագ կարողանում է ինտեգրվել սպորտում եւ իր ամբողջ ուժը եւ իր ամբողջ հնարավորությունները ներդնում եւ ապացուցում է մեզ բոլորիս, որ ինքը շատ հզոր է եւ իր մեջ կա այդ մեծ կամքի ուժը, եւ դա շատ է օգնում սպորտի մեջ, որպեսզի կարողանա ավելի մեծ հաջողություններ եւ ավելի մեծ արդյունքներ ունենալ։ Ի զարմանս բոլորի, երբեք չկոտրվեց, չհուսահատվեց, չկորցրեց հույսը առաջ գնալու, շարժվելու, հավաքեց իր բոլոր ուժերը եւ սկսեց կյանքին այլ գույներով նայել։ Ինքը նաև սպորտսմեն է, ինքը այսօր գնում է, նվաճում է մեդալներ, առաջին տեղերա գրավում, ինքը լեռնադահուկով է զբաղվում, ինքը չի հանձնվում, ինքը չհանձնվող տեսակ է, ինքը չկոտրվող տեսակ է։ Շատ եմ մասնակցել Հայաստանում տեղային մրցաշարերում, այս նաև մասնակցել եւ իմ նման եւս 4 զինծառայող, ովքեր վիրավորվել են պատերազմի ժամանակ։ Նուրը մեզ սկսում է սովորացնել, թե ինչպես աշխատել։ Շնորհակալ եմ Նուրին, որովհետև Նուրը ինձ շատ բան է տվել, շատ բան սովորել եմ ես իրենից, եւ մեծ հաջողություններ ունեցա այս փոքր ժամանակահատվածում։ Էրիկը դարձավ քանդակագործ եւ շատ անսպասելի էր Էրիկի որպես արվեստագետ բացվել է, ինձ համար շատ անսպասելի էր, որովհետև ամենասկզբում ինձ թվում էր, ոչինչ չի ստացվի, ինձ թվում էր, որ չեմ կարողանալու ստեղծագործ բերեմ այս աշխարհ, հա, ոնց որ իրեն դարձնեմ ստեղծագործ։ Ոչինչ չէր ստացվում իմ մոտ, եւ օրից մի օր քանդակ պատրաստեցի եւ Նուրին ցույց տվեցի եւ իր պատմությունը ներկայացրեցի, եւ Նուրին դուրս շատ եկավ եւ ասեց՝ մի հատ էլ կարող ես պատրաստես։ Ես ասեցի՝ իհարկե կարող եմ, ոչ չեմ կարող, եւ մի հատ էլ, նորից մի հատ էլ, եւ Նուրը ասաց՝ 50 հատ պատրաստում ես եւ ունենում ենք անհատական ցուցահանդեսը։ 50 հատ պատրաստեցի եւ ունեցա իմ անհատական ցուցահանդեսը, որ իմ համար մեծ հաջողություն էր եւ նույնպես հաղթանակ էր։ Առաջին ցուցահանդեսը եղավ Արտ Կվարտալում, 50 մանրաքանդակից կազմված ցուցահանդես էր։ Երկրորդ ցուցահանդեսը եղավ Լոս Անջելեսում Գլենդելում, Armenian Business Corner-ում, եւ երրորդ ցուցահանդեսը եղավ Pasadena-ում, Artun Gallery-ում, եւ մեծ հաջողություններ Էրիկը գրանցեց, մեծ ճանաչում գրանցեց։ Իմ 50 քանդակների խորագիրը այսպես էր՝ Կուճիր հույզեր։ Կուճիր Արցախի բարբառով նշանակում է փոքր, իսկ հույզեր զգացմունքներ, ապրումներ, այսինքն փոքր զգացմունքներ։ Երկրորդ ցուցահանդեսի խորագիրը այսպես էր՝ Armenia Artsakh։ Փոքր քարերի պատվանդանները բերված էին Բերդաքաղաք Շուշից, իսկ մեծ քանդակի քարերը Երևանյան տուֆից էր, դրա համար Արմենիա եւ Արցախերը Լոս Անջելես ցուցահանդեսի խորագիրը։ Միջազգային հարթակներում ցուցահանդեսներ ունեցավ, բավականին մեծ հաջողությունների հասավ, որի համար իհարկե շատ ուրախ ենք, եւ կարող եմ ուրախացնել բոլորին, նշելով, որ դեռ շատ նմանատիպ ցուցահանդեսներ կունենա, նմանատիպ հաղթանակներ կունենա, որի ճիշտ ճանապարհին է գտնվում հիմա Էրիկը։ Իր մտածողությունը ինձ համար գաղտնիք է, ինձ համար բացահայտում է ամեն անգամ, երբ որ ինքը անում է աշխատանք, ես
կողքից ուղղակի դիտորդի դերում անցնում եմ կողքով եւ նայում եմ, ես երբեք չեմ միջամտում իր ստեղծագործական պրոցեսին, միայն կարամ երբեմն ասեմ վերջ, հերիքա, մի շարունակել, այստեղ կանգնի, որովհետեւ գիտեմ ինքս էլ միշտ դրա կարիք ունեմ, որ մեկը կողքից ասի այստեղ կանգնի, նկարիչը ինքը օբյեկտիվ չի եւ ստեղծագործելուց ինքը չի հասկանում, որ պահին պետք է կանգնել, իրան թվում է թե անընդ մեջ կարա շարունակի, բայց դա աշխատանքը փչացնելու վտանգը կա, իսկ երիկի պարագայում ես միայն այդ եմ միջամտում, որ այստեղ կանգնի հերիքա, էլ մի ձեռք դուր։ Քանդակագործությունը իմ համար փրկություն է, որովհետև ամեն անգամ գալուց դե աշխատելուց մի պահ անջատվում ես եւ կտրում ես ամեն ինչից, միջոցը հանգստացնելու իմ ներսը, եւ թե կա ինչ որ մի հատ միտք, որ պիտի դուրս հանեմ, ես այդ ամենը պատրաստում եմ որպես քանդակ եւ քանդակի ձևով եմ ներկայացնում։ Դրամատիկ եւ երևի թե տրագիկ կյանք է ինքը ապրել, բայց ինքը փորձում է դրա մեջ գտնել պոզիտիվը եւ ներկայացնել իր արվեստի մեջ արդեն պոզիտիվ տեսքով, չնայած կարա արվեստի մեջ ինքը ասի պատերազմի մասին խոսել, կարա ինքը խոսել զոհերի մասին, կարա ինքը կորուստի մասին խոսա, բայց ինքը դա անում է չափազանց պոզիտիվ եւ հուսադրող։ Ես մի դեպք ա եղել պատերազմի ժամանակ, եւ ես դրա հիմա վրա ինչ որ sense փոքր թալիսման եմ սարքել։ Պատերազմի ժամանակ մեզ ուարգում եմ հիատ, թե այդտեղ որտեղ շատ դժվար էր մարտեր վարելը, եւ սկսեցինք բոլորս աղոթել, եւ չաղոթեցինք Տեր Աստված, փրկիր ինձ, փրկիր մեզ, ասացինք Տեր Աստված, փրկիր ընկերներս, թեկուս ինձ տար, այսինքն ամեն մեկս մեզ զոհաբերեցինք եւ ողջմանացինք, եւ այդ թալիսմաններ սենց է պատրաստված, ունի 3 սուր անկյուններ, սուրբ երրորդությունը, տարբեր ձևերից խաչեր կարող ենք տեսնել, եւ մեջ տեղով գնում է Ուրենու ճյուղը, որը վերածնդի նշան է, եւ մենք այդ պահին վերածնվել ենք։ Ինքը պարտադիր աշխատում է դասական երաշխության տակ, շատ արագ զարգացում ունեցավ, եւ այս տեխնոլոգիան, ուսուցանման տեխնոլոգիան միշտ փորձարկել եմ եւ միշտ բավարար չեմ եղել։ Առաջին դեպքն է, երբ որ իմ դասավանդման տեխնոլոգիան վերջապես աշխատեց 100%-ով։ Ես ստացա մի կերպար, որը այնքան ինքնատիպ է, որը այնքան կապ չունի ինձ հետ, այսինքն առանց իմ ազդեցությանը ինքը ինքնուրույն բուսնեց, ոնց որ ծաղկեց։ Ինչն է հետաքրքիր, որ ամեն իր աշխատանքի համար ինքը գրում է փոքրիկ նովել, պատմվածք, որով ինքը պատմում է, եւ ասեմ ավելին, այդ նովելները առանձին արվեստի գործեր են, ես որոշել եմ, որ մի օր տպագրելու ենք այդ նովելները առանձին, որպես արդեն գրական ստեղծագործություն, շատ պարզ լեզվով, այս հանճարեղ պարզությամբ ինքը գրում է դա, եւ երբ որ կարդում ես իր այդ փոքրիկ պատմվածքները, ապա տեսնում ես աշխատանքի մեջ այն, ինչ որ ինքը արել է։ Հիմա այն էտապն է, որ շատ մանր քանդակից մենք հասանք միջին չափի քանդակ։ Եկող տարվա ընթացքում ես կփորձեմ, որպեսզի Էրիկա անի առաջին իր մոնումենտալ աշխատանքը, այսինքն 1.5 մետրից ավել աշխատանքը չափսով, այդ տեխնոլոգիային էլ, երբ որ ինքը տիրապետի, այդ պահից ես իրան բաց կթողեմ։ Նպատակները շատ են, նպատակ կա, որ աշխարհում ինչ որ մի կետում ես առաջի կամ ինչ որ միտեղ կզբաղեցնեմ քանդակի միջոցով, եւ ես կասեմ, որ ես Արցախից եմ եւ Արցախը մոռացության չեմ տա, եւ միջև իմ կյանքի վերջ փորձել եմ ես միշտ մնալ արվեստի մեջ, որովհետեւ հենց արվեստն է փրկությունը։ Էրիկ Գրիգորյանի աշխատանքները մեծ պահանջարկ ունեն ցուցահանդեսներում եւ արվեստասերների շրջանում։ Նա իր եկամուտը շրայլորեն կիսում է բռնի տեղահանված արցախցիների, հաշմանդամություն ունեցող վետերանների եւ հայաստանյան բանակի զինվորների հետ։ Իմ բոլոր ցուցահանդեսների ժամանակ ես իմ աշխատած 50%-ը բարեգործական նպատակներով եմ օգտագործում։ Այս ցուցահանդեսը երբ արեցի Լոս Անջելեսում, մի արցախցիների համար եմ արել, եւ մեր դիրքերի կահավորման փորձում եմ այն պարագաները գնել, որը պետք կգա մեր դիրքերին, մեր զինվորներին։ Ինքը չի դադարում իր այն պարտքը հայրենիքի նկատմամբ։ Ինքը միջև այսօր ամեն ինչ անում է, որպեսզի իր սահմանները ամուր լինի։ Թեկուզ պետքա ինքը ստեղան գալիս է, կանգնում է մի օրա, 2 օրա, 10 օրա, այսօր սահմանը գտնվում է Արավոսի, հենց գյուղի կպած է, Էրիկը զանգում է, ձյաձյարգամ, ասում է ինչա պետք, տղերքի համար ինչ անեն, ինչ բերեն։ Ինքը իր խնդիրները դնում է մի կողմ եւ 50%-ը տալիս այն մարդկանց, ովքեր իրեն խնդիրներ ունեն։ Սա կատարյալ
մեծության մեծ ուժիտեր, մեծ հոգուտեր մարդու ընտրությունը։ Միացյալ Նահանգների այս վերջին երկու ցուցահանդեսից գոյացած գումարի 50%-ը մենք հենց Միացյալ Նահանգներում առանք Արցախից բռնի ուժով տեղահանված մեր հայրենակիցներին անհրաժեշտ մենք ցուցակներ խնդրեցինք տարբեր կազմակերպություններից, որպեսզի իմանանք ինչ առնենք, ինչի կարիք կա։ Այդ ապրանքը հենց այսօր կամ վաղը այստեղ է լինելու և մենք սկսելու ենք բաժանել։ Դա Էրիկի նախաձեռնությունն է, ինքը այդպես է անում միշտ։ Սա վերաբերմունք է, որը որ ուժեղ մարդու, ուժեղ տեսակի վերաբերմունք է։ Այն դեպքում, երբ ինքը իր սեփական տունը չունի, որ ինքը Շուշիից է, ինքը կորցրել է իր տունը և այսօր Երևանում ինքը ապրելու տեղ չունի սեփական, այս մարդը կարողանում է դրա հետ մեկտեղ կիսել իր ամբողջ հասույթը և կեսը հատկացնել կարիքավորներին։ Սա մեծ ուժի տեր մարդու քայլը, սա ամեն մարդ չի կարողանել։ Նա իր պարտքը դեռ շարունակում է կատարել հենց այս կերպ, նյութական օժանդակությամբ, նյութական օգնությամբ, իր կարողության չափով, այսինքն պետական անհրաժեշտ պարագաներ բավականին թանկարժեք, իր իսկ միջոցներով Էրիկը միշտ գնում է, ես էլ իր հետ միասին տանում ենք և բաժանում ենք սահմանապահ մեր ընկերներին, մեր տղաներին, որտեղ Էրիկի ուշք ու միտքը անընդհատ սահմաններն են, անընդհատ զինվորներն են։ Իմ նպատակը մեկն է, որ մեր Հայաստանի դիրքերը ամրապնդվի և ինչքան կարողանամ այդ ամենը ես անելու եմ։ Երբ վարձանում ես դիրքեր ու ինչ-որ մի բան ես ստանում, հասկանում ես, որ մի բան անում ես, ուղղակի տեղը չես նստում, թեկուզ իմ տված մի փոքր օգնությունը, ես Հայաստանը փորձում եմ դարձնել դրանով ուժեղ, ու եթե ամեն մեկս այդպես անենք, հաստատ կլինի այն ուժեղը, որով մենք պատկերացնում ենք։ Էրիկ Գրիգորյանը իսկական օրինակ է, թե որքան հարուստ է Հայաստանի զավակների ներաշխարհը։ Եվ նա դարձել է փարոս ոչ միայն առողջությունը կորցրած մյուս զինվորների, այլև բոլոր նրանց համար, ովքեր չնայած դժվարություններին ցանկանում են ստեղծագործել, կերտել նոր կյանք ու իրենց երկրի ապագան։ Բոլոր այն տղաներին, որոնք անցել են այս ճանապարհը, նման ճանապարհ են անցել Էրիկի հետ։ Էրիկը օրինակ է բոլորի համար, Էրիկը իմ ճանաչածներից ինքը գագաթա, կետա, որին պետքա բոլորը ձգտեն։ Նման վերաբերմունք կյանքի նկատմամբ, նման ուժ, նման եռանդ, նման պոզիտիվ մտածողություն, և ես խորհուրդ եմ տալի գալ իրա հետ ծանոթանալ և իրանից օրինակ վերցնել անձամբ, քանի որ ինքը կարող է տալ այդ ուժը, որպեսի ոտքի կանգնեն այն տղաները, որոնք այս նույն ուղով անցել են։ Հիմա ինչով ես սպառվում եմ, ունի մեկ նպատակ, մեր երկրի անունը բարձր պահել, սպորտով ծածանել Հայաստանի դրոշը, իսկ արվեստով ճանաչել տալ Հայաստանին և բարձր պահել Հայաստանի անունը։ Արցախն ու Հայաստանը իմ համար մեկ ամբողջականություն է, և ես չեմ կարող այս երկրից գնալ, որովհետև ես հայ եմ և պիտի իմ հայրենիքում լինել և իմ հայրենիքը դրանով շենացնեմ։ Չնայած մեր տարիքային մեջ մեծ տարբերությամբ, Էրիկը ոս հպարտանում է, Էրիկի նման տղու հետ ծառայելը, շատ լավ ընկեր է, իմ մարտական ընկերն է, սենց տղաները պիտի հայ ազգի մեջ շատ լինի։ Էրիկի հետ շատ նպատակներ կա, քանի որ ինքը շատ լավ սպորտային ակտիվ տվյալներ ունի, և հույս ունենք, որ ապագայում Էրիկը մասնակցություն կունենա պարալիմպիկ խաղերում, և ես վստահ եմ, որ մի օր Էրիկը Հայաստանի դրոշը բարձր կպահի միջազգային մրցաշարերում։ Հաղթողի հոգեբանություն ունի, անընդհատ պայքարի մեջ է, կյանքի հետ կռիվ է տալիս ու միշտ հաղթում է։ Այն, ինչ հիմա անում է Էրիկը, մի նպատակ ունի, որպեսզի Հայաստանը զորանա, Հայաստանը կայունանա, ոտքի կանգնի, մենք էլ մեր կողմից մեր լուման ներդնենք այդ հայրենանը վեր ու ազգանը վեր գործի մեջ։ Ինքը արդեն երրորդ անհատական ցուցահանդեսն է անում և Հայաստանում և Միացյալ Նահանգներում, հավատացած եղեք, դեռ շատ կլսեք իր անունը և շատ մեծ բարձունքների ինքը կհասնի։ Կարևոր չէ, թե մեկ ոտքը չկա, մեկ ձեռը չկա, թե երկու ոտքը չկա, կարևորը ոգին է մարդու, որ մարդու ոգին բարձր լինի, եթե մարդու ոգին բարձր լինի, ինքը կարող է դրանով նոր հաղթանակներ ձեռք բերել և կարող է պայքարել։